Շնորհակալություն, բարև ձեզ հարգելի գործընկերներ, հարգարժան ավագ անդամներ, քանի որ քիչ առաջ միացա ձեզ, միջև շարունակելը կուզեի երկու խոսքով անդրադառնալ այսօրին իրավիճակին մեր հանրապետության սահմաններում, բավականին լարված է, ուզում եմ իմ զորակցությունը հայտնել Երևանի քաղաքապետարանի անունից, Երևանի ավականու անունից, մեր տղեկին, մեր զինվորներին, մեր բանակին, ինչպես նաև կխնդրեմ մեկ րոպե լռությամբ հարգենք հիշատակը մեր ընկած հերոսների։ Շնորհակալ եմ։ Իզաբելա Աբգարյան, համեցեք Տիկին Աբգարյան։ Հարգելի պարոն Հովանիսյան, դուք ներկայացրեցիք որպես հիմնավորում մի շարք պատճառներ, որոնց հետ ի դեպ ես լիովին համաձայն եմ, կապված ցածր աշխատավարձների հետ, մոտիվացման բացակայության, պրոֆեսիոնալ կադրերի ներգրավելու խնդրի հետ և լավ կադրերի արտահոսքի հետ, լիովին համաձայն եմ այդ։